կապսուլային էնդոսկոպիա։ Ստանդարտ գաստրոդուոդենոսկոպիան կատարվում է կերակրափողաստամոքսային և 12 մատնյա աղու աղեստամոքսային տրակտի վերին բաժինների ախտորոշման նպատակով, կիրառելով մասնագիտացված գործիք գաստրոսկոպ, որն իրենից ներկայացնում է ճկունտ զոնտ հագեցված օպտիկական համակարգով։ Գաստրոդուոդենոսկոպը ներմուծվում է ստամոքս և 12 մատնյա աղիկ բերանի և կերակրափողի միջոցով։ Ստանդարտ կոլոնոսկոպիան գործիքային հետազոտության ժամանակակից եղանակ է, որը կիրառվում է հաստ և ուղիղ աղիքի պաթոլոգիկ վիճակը ախտորոշելու նպատակով։ Ուսումնասիրությունը կատարվում է էնդոսկոպի օգնությամբ, որն անցկացվում է հետանցքով աղիքի լուսանցք և աստիճանաբար շարժվում առաջ։ Ժամանակակից բժշկության մեջ բարակ աղիքը համարվում է աղեստամոքսային տրակտի հետազոտության համար դժվար հասանելի հատվածներից։ Կապսուլային էնդոսկոպիան Էնդոսկոպիկ կապսուլայի օգնությամբ կատարվող բարակ աղիքի հետազոտությունը սկզբունքային նոր եղանակ է։ Կապսուլային էնդոսկոպիայի սարքավորումը իրենից ներկայացնում է անլար սարք, որն իր մեջ ներառում է միկրոխցիկ, թվային մշակման սարք, անլար ընդունիչ և հաղորդիչ համակարգ, լուսավորող համակարգ և այլն։ Կապսուլան բերանով ընդունելուց հետո շարժվելով աղեստամոքսային տրակտում կատարում է անդադար նկարահանում և հաղորդում է այն թվային մշակման սարքին։ Հիվանդ Իքսը ծնված 1944 թվականին դիմել է Նայիրի բժշկական կենտրոն 2016 թվականի սեպտեմբերի 28-ին վերջին 3-4 տարիներին ունեցած քրոնիկ փորլուծության գանգատներով։ Ըստ հետազոտությունների տվյալների, ստանդարտ գաստրոսկոպիայի, կոլոնոսկոպիայի, արյան և մեզի անալիզների հիվանդի գանգատները բնութագրող ոչ մի պաթոլոգիա չի հայտնաբերվել։ Սեպտեմբերի 30-ին հիվանդը նախապատրաստվեց տեսակապսուլային էնդոսկոպիկ հետազոտությանը։ Հաջորդ առավոտ տեղեկությունը ձայնագրիչից տեղափոխվեց համակարգիչ և հատուկ լիցենզիոն ծրագրով մշակվեց, որի արդյունքում ախտորոշվեց էրոզիվ անտրալ գաստրիտ, դուոդենիտ, տերմինալ իլեիտ, մակերեսային կոլիտ։ Հարկ է նշել, որ պրոցեդուրան անցկացնելուց առաջ պետք է ստամոքս աղիքային տրակտը նախապատրաստել, հետևելով հատուկ սննդակարգի, կիրառելով աղիքային տրակտը մաքրող այլ միջոցներ, աղիքի տեսանելիության համար օպտիմալ պայմաններ ստեղծելու նպատակով։